Բանի հետ կապված էլի, այս նախաձեռնության հետ վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Շնորհակալ եմ, բայց իմ ավանդույթի համաձայն ես հարցերի չեմ պատասխանում։ Շնորհակալ եմ։ Լքում եք Քոչարյանի թիմը։ Դուք լքում եք Քոչարյանի թիմը, պարոն Գևորգյան։ Միանում եք Առաջարկ Հայաստանին, ծրագրին եք միանում, որովհետև բավականին ակտիվ նաև քննարկումներ եք, հա, ծավալում առաջարկությունների վերաբերյալ։ Կա, բոլոր հարցերի պատասխանները կստանաք։ Այլևս չեք լինի Քոչարյանի թիմում։ Ժամանակը կգա, բոլոր հարցերի պատասխանը կստացեք։ Ժամանակը եկել է։ Ընտրողի առաջ հաշվետու չեք ուզում լինել։ Ընտրողների առաջ հաշվետու չեք ուզում լինել։ Սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս ասում եմ, ժամանակը կգա, պրոցեսները կմոտենան իրենց տրամաբանական փուլին եւ դուք ամեն բոլոր հարցերի պատասխան կստանաք։ Շնորհակալությունների մեջ եք հիմա Ռոբերտ Քոչարյանի հետ։ Աշխատանքային շատ լավ, նորմալ հարաբերություն։ Իսկ իշխանությունների Տարօրինակ հարց։ Որտեղ բազմաթիվ մեղադրանքներ են հնչել ձեր հասցեին մամուլում, որ դուք իշխանությունների հետ լավ հարաբերություններ ունեք եւ քննադատել են ձեզ, այո, մեկը նշեց գործուղումների համար։ Գործուղումների, այսինքն մենք չպետք է գնանք ի պաշտոնե, ճիշտ եմ հասկանում։ Ինչ որ շրջան բոյկոտում էին ընդդիմադիրները։ Ինչ որ շրջան բոյկոտում էին։ Գործուղումների մենակ ես եմ գնում ընդդիմությունից։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ։